Բանակային շաբաթն ամփոփելու ժամանակն է, բարի երեկո։ Թողարկման մեջ տեղ գտած գլխավոր թեմաների մասին նախ համառոտ։ Մեկնարկել է ամառային զորակոչը, Հայրենիքի պաշտպանների նոր հերթափոխը ծառայության է մեկնում զինվորագրվելու մեծ ցանկությամբ ու պատասխանատվության բարձր գիտակցումով։ Ամփոփիչ քննություններ ուսումնական զորամասերում, տարբեր զորատեսակների մասնագիտական որակավորում ստացած կրտսեր հրամանատարները մեկնում են զորքեր, գիտելիքների, հարուստ, պաշարով։ Հերթական հերոսապատումը սպիտակ բանակի մարտիկների շարքից երիտասարդ բժիշկ Գոռ Ապրեսյանը պատերազմի լուրն առնելուն պես մեկնեց ռազմաճակատ կյանքեր փրկելու առաքելությամբ։ Եվ այսպես այս շաբաթ հանրապետությունում մեկնարկեց ամառային զորակոչը, այն կշարունակվի մինչև հուլիսի 31-ը։ Այս ընթացքում կրկին վիճակահանության կարգով իրենց զորամասն ընտրելուց հետո բանակ կզորակոչվեն Հայրենիքի նորօրյա պաշտպանները։ Գաղտնիք չէ, որ զորակոչը համապետական նշանակության գործընթաց է, որն ուղիղ ազդեցություն ունի բանակի մարտունակության վրա։ Այս առումով չափազանց կարևոր է, որ զինված ուժերի շարքերը համալրեն առողջ երիտասարդները, հատկապես հետպատերազմյան ներկա իրողությունների պայմաններում, ինչի վրա էլ զորակոչային բոլոր օղակներում խիստ շեշտադրում է կատարվում։ Զորակոչի առաջին օրն ակտիվ էր հանրապետության տարբեր շրջաններում։ Տղաների առաջին հոսքի առաջին տպավորությունները պատտվում էին մեկ կարևոր գաղափարի շուրջ։ Տղաները ծառայության են մեկնում բարձր գիտակցությամբ, պատվով ու նվիրումով կատարելու Հայրենիքի պաշտպանության սրբազան առաքելությունը։ Տրամադրվածությունը շատ լավ է։ Մի քիչ շփոթված, մի քիչ էլ հուզված, բայց որոշման մեջ հաստատակամ։ Հայրենիքի պաշտպանների նոր հերթափոխն է մեկնում ծառայության։ Արցախյան վերջին պատերազմից հետո հատկապես Հայրենիքի պաշտպանության գործին զինվորագրվելու ավելի մեծ ցանկությամբ ու պատրաստակամությամբ։ Քաշ գիտակցում ենք մեր առաջև դրված խնդրի կարևորությունը ու մարտական տրամադրվածություն գնում ենք ծառայելու Հայրենիքին։ Այսպիսին է զորակոչային տրամադրությունը նաև հայկին ճանապարելու եկած ծնողների, հարազատների և ընկերների շրջանում, որոնց մաղթանքներն ու խորհուրդները ամբողջացնում է զորակոչիկի հայրը, շեշտելով պետք է ծառայել ու լավ ծառայել, լսել հրամանատարներին և անփորձանք տուն վերադառնալ։ Ոչ բոլորնաբախտի ճակում, որ իրանց զավակին ճանապարհում են ծառայության։ Ուրախ եմ, որ տղաս գնում է ծառայության իր պարտքը կատարի։ Հատկապես պատերազմից հետո բոլոր տղաները պարտավոր են ծառայեն, ու իրենց պարտքը նորմալ կատարեն Հայրենիքի հանդեպ։ Հավաքակայան մեկնելուց առաջ բժշկական հավելյալ ստուգումները պարտադիր են։ Դրանց արդյունքներով ու Հայրենիքի ապագա պաշտպանի առողջական վիճակին վերաբերող մի քանի կարևոր հարցերով էլ վերջնական տեսքի է բերվում զորակոչիկի անձնական գործը։ Դրամատուրգները նորակոչիկները շատ բարձր է, բոլորը ոգեշնչված են, պատրաստ են ծառայելու Հայաստանի Հանրապետությանը, ցանկությունները շատ մեծ է, պատերազմից հետո իրենց մոտ ավելի է ավելացել, այսպես ասած, իրենց մարտական ոգին, և բոլորն էլ ցանկանում են ծառայել հայոց բանակում։ Եվ մաղթում եմ որպեսզի խաղաղությամբ ձեր ծառայությունը բերեք Հայրենիքին և խաղաղության մեջ նաև վերադառնաք։ Հետպատերազմյան ժամանակահատվածում Հայրենիքին նվիրումով ծառայելու տղաների տրամադրվածության մասին նաև նրանց բանակ ճանապարելու եկած ծնողներն են փաստում՝ հպարտ, հուզված ու գլխավորը խաղաղության սպասումով։ Ես զինվոր եմ էլի ունեցել պատերազմի մասնակից, վերադարձել է և ցանկանում եմ, որ էլի խաղաղություն երկրի ու բարի վերադարձ բոլոր զինվորներին, առաջին հերթին խաղաղություն երկրի։ Քաջ զինվոր գնա ու գա վերադառնա ու մենք ուրախանանք իր վերադարձով, դուխով գնան, դուխով հետ գան։ Ծափերով ու գրկախառնություններով էլ ամփոփվում է զորակոչային օրվա տրամադրությունը տարածքային ստորաբաժանման բակում և շարունակվում արդեն հանրապետական հավաքականում։ Գևորգյան Հայկ, Գևորգյան Հովանես։ Զորակոչային ընթացակարգն այստեղ ամփոփող է, տղաներին դիմավորում են ուղեկցում ջերմաչափման և արյան նմուշարման հետազոտությունների կորոնավիրուսային հակամարմինների առկայությունը ստուգելու համար։ Արյան փորձաքննությունը կատարվում է հենց տեղում, կասկածելի արդյունքի դեպքում զորակոչիկը մեկուսացվում է և անցնում ՊՇՌ թեստավորում՝ վարակի առկայությունը հաստատելու կամ հերքելու համար։
յուրաքանչյուր զորակոչի նկատմամբ մոտեցումը անհատական է եւ չի անտեսվում զորակոչի կողմից ներկայացված որևիցե գանգատ։ Բժշկական հանձնաժողովը պատրաստ է իր արջև դրված խնդիրները կատարելուն, հագեցված է դեղորայքը բժշկական տեխնիկայով եւ սարքավորումներով։ Վարակիչ հիվանդությունների զորքեր թափանցումը եւ տարածումը կանխելու համար բժշկական հանձնաժողովի նախագահը նաեւ նախազորակոչային պատվաստումների կարեւորության մասին է շեշտում։ Հիմա շնչի խորհուրդը զորակոչիկներին իրականացվում է ուրեմն տարբեր հիվանդությունների նկատմամբ թվով 9 հիվանդությունների նկատմամբ պատվաստումներ, որ իրականացվում է տեղամասային պոլիկլինիկաների միջոցով, իսկ նոր կորոնավիրուսային վարակի դեմ պատվաստում զորակոչիկների համար հաշվի առնելով իրենց տարիքային խումբը նախատեսված չի։ Անցնելով պատվաստումներ հետազոտություններ ներկայանալու զինկոմիսարիատ, այն զինակոչիկները, որոնք ունենում են առողջական վիճակի հետ կապված խնդիրներ, ուղեգրվում են կառավարության կողմից հաստատված ցանկով բժշկական հաստատություններ հետագա հետազոտման եւ վերջնական կենտրոնական բժշկական հանձնաժողով անցնելուց հետո վերջնական որոշում են նրա առողջական վիճակը, որոնք պիտանի են ընդգրկվում են խումբ, իսկ դրան քաղաքացիները, որոնք ունենում են առողջական խնդիրներ, դրանց տրվում է տարգետումներ 6 ամիս 1 տարի եւ 3 տարի ժամանակով։ Առողջական հարցերից մինչև օրենքով նախատեսված արտոնություններ եւ ըստ համապատասխան չափորոշիչների ծառայության այլընտրանքային տարբերակներ, գործընթացն անցկացվելու է պահպանելով արդարության ու թափանցիկության սկզբունքը զորակոչային բոլոր օղակներում, վստահեցնում է զորակոչային եւ զորահավաքային համալրման ծառայության պետը, անդրադառնալով նաեւ այս զորակոչից սկսած կրկին ուսումնական զորամասերը բարձրագույն կրթություն ունեցող զորակոչիկներով համալրելու ընթացակարգին։ Հիմնականում ընդդրվում են ուսումնական զորամասերային քաղաքացիները, որոնք ընդունվել են բուհեր կամ ավարտում են բուհեր, ունեն բարձրագույն կրթություն կամ սովորում են ինչ-որ կուրսերում եւ չունեն առողջական հետ կապված սահմանափակում մոտվածներ։ Այս սահմանափակում մոտվածները, որոնք ունենում են մեր բարձրագույն ավարտածները, նաեւ մենք ունենում ենք ծնողների հետ խոսակցության ժամանակ, որ մեր տղան բարձրագույն է, բայց չեն ընտրել, կուզեմ նշեմ, որ շատ կարևոր է նաեւ առողջական սահմանափակում մոտվածները, այսինքն ոչ բոլոր առողջական սահմանափակում մոտվածով բարձրագույն ավարտած կամ սովորող ուսանողներն են ներգրավում ուսումնական զորամասեր ծառայելու։ Ուսումնական թե ընդհանուր յուրաքանչյուր զորակոչիկ վիճակահանությամբ ինքը կորոշի իր ծառայության վայրը։ Գնդապետ Ավթանդիլյանը նաև պատիվունեմ ծրագրից է մանդամասնում։ Այս զորակոչի ընթացքում դիմորդները շատ են, ընտրության չափանիշները խիստ։ Ընտրված լավագույնները բուհական ուսուցման ժամանակ կօգտվեն պետության կողմից ուսման վարձիների փոխհատուցումից։ Ուսումնառության ողջ ընթացքում կստանան պարտադիր զինվորական ծառայությունից տարկետման իրավունք։ Միաժամանակ կանցնեն նաև ռազմական պատրաստություն եւ բուհն ավարտելուց հետո լեյտենանտի կոչումով որպես դասակի հրամանատար կանցնեն պայմանագրային ծառայության 2 տարի 3 ամիս ժամկետով։ Հովանես Պարաշյան, Արշակ Խաչատուրյան, Զինուժ։ Ամառային զորակոչին զուգահեռ զորքերում ուսումնական ակտիվ երուզեր է, ամփոփիչ քննություններ են հանձնում ուսումնական ստորաբաժանումների կուրսանտները։ Այդ քննությունների արդյունքներով էլ տարբեր զորատեսակների մասնագիտական որակավորում ստացած ժամկետային զինծառայողները մի քանի օրից մեկնելու են զորքեր, հետագա ծառայությունը շարունակելու արդեն որպես կրտսեր հրամանատարներ։ Ուսումնական փուլի ավարտն այսպես են սկսում, ապակա սերժանտները կուղևորվեն զորամասեր այս քննությունները հանձնելուն պես։ Զորամասն ուսումնական է եւ զինվորները կրտսեր հրամանատարներ դառնալու եւ լավագույնը լինելու դեպքում միայն կարողանան ստորաբաժանումներ ղեկավարել։ Հասնում ենք այն արդյունքին, որ ֆիզիկական պատրաստության մակարդակը ուսումնական փուլը ավարտելուց հետո քննությունների ժամանակ լինում է գերազանցից ոչ պակաս գնահատական։ Այս տղաների հրամանատարների շարքում նաև իգական սերի կապիտանն է, գուցե անսովոր, սակայն ոչ պակաս արդյունավետ է նրա ենթակայությամբ ծառայելը, զինվորներն են վստահեցնում։ Իմ համար էլ էր հենց սկզբից մի քիչ դժվար, բայց հիմա ես սովորել եմ անձնակազմ է դեմից, որ գալիս է մի քիչ բանա ընդունում, տենց ոնց որ տղաներ են, բայց ընթացքում սովորում են, հետո խնդիր չի առաջանում, ես ավելին ասեմ, իրանք դրանից հետո, որ ընտելանում են, ավելի լավ է իրանց մոտ ծառայությունը ստացվում։ Ուսումնական զորամասի այս հերթափոխը կարելի է բացառիկ համարել։ Նրանք ամենափորձառուներից են։ Զորակոչվել են անցած ամռանն ու մինչև այս պահը հասցրել են մասնակցել պատերազմի, մարտական ակտիվ գործողությունների, մարտական հերթապահության։ Հրամատավորվել ենք, հրամատ ենք փորել, պատասխանատվել ենք այդ բանից, ռմբից։ Որոշ չափով հրաշքով, որոշ չափով մեր տեղեկացվածության շնորհիվ ու հետ ենք եկել։ Ձեր առաջնա գծում ենք եղել։ Հարցակվել է մեր վրա,
կարացել ենք պահենք, կանխել ենք իրանց ուժը։ Որ սաղս իրար շեն, որ մի բռունցկեղած, մի տանպես, մի ախպորպես, սենց պահել ենք իրանց ուժը, կանխել ենք էլի։ Երեք ամիս էր ինչ զորակոչվել էին ու պատերազմը սկսվեց։ Իրենք էլ հրամանատարների գլխավորությամբ ուղևորվեցին ամենաթեժ ուղղություններ ու կռիվ տվեցին։ Սկզբում բաներ, մի տեսակ ադրենալինն էլ բարձրացրել, հետո վախի զգացում էլավ սնարյադների տրակելուց հետո, բայց որը ժամանակ 1-2 ժամ հետո արդեն սովորական էր դառը մեր համար։ Սնարյադի տրակոցը, բամբուշտի կրակոցը։ Զբաղեցրած բնագիծը պահել են այնքան, որքան անհրաժեշտ է եղել, ընդ որում իրենց մասնագիտությունները սերտել են հենց իրական գործնական պայմաններում, երբեմն նոր մասնագիտություն նույնպես սովորել։ Հրամանատարները ճիշտ հրամանների տալով, զինվորները ճիշտ հրամանը կատարելով, բարեբախտաբար շատ զոհ վիրավորներ չենք ունեցել, մինիմալ է եղել։ Համախմբվածության շնորհիվ մեր սպաների, զինվորները լավ պատասխանատվության շնորհիվ քիչ վիրավորներ սահմանափակիչ ազնական կորուստ տալով խնդիր են կատարել։ Պատերազմում հաջողություն և ցավ տեսան, խնդիր կատարեցին ու ընկերներ կորցրին, պատերազմից հետո էլ անցան մարտական հերթապահության։ Առաջադրանքը կրկին պատվով կատարեցին ու վերադարձան զորամաս։ Սահմանին կայնելով մարդ ավելի աչալուրջ է լինում ամեն ինչի, զգուշ է լինում, որ գիտի Իրանից հետո իր ծնողներն են, իր քուր եղբայրներն են կանգնած, ինքնըստինքյան մարդունակությունը բարձրանում է և սկսում է ավելի զգոն ու ուշադիր լինել, որ հանգարցակի սահմանի ոչ մեկ չփորձվի թուրքը հանգարցակի սահմանը խախտի։ Հիմա կատարելագործում են ուժերը, տանկիստներն իրենց հարազատ տեխնիկայի ղեկին անցնում են արգելագոտիները, միավորներ վաստակում, բարձր գնահատականի արժանանում։ Աշխատում ենք վարենք այնպես, որ կարողանան ավոճիր նորմալ կրագե, ոչ շատ արագ, ոչ շատ դանդաղ, որ նորմալցիների մեջ էլ տեղավորվենք, ամեն ինչ անում ենք, որ նորմալ կրագեն, նորմալ ստանան իրանց քննությունները ու պաշտպան զորքերը իրանց առաքելությունը կատարելու։ Մեկ ուրիշ զորավարժանում մեքենավարներն են, հետևակի մարտական մեքենաներով են երթի դուրս գալիս, պայմանական ականապատ դաշտերով անցնում, վերադառնում։ Մեկամյա փորձն ու տեսական դասերը համադրելով եզրափակում են քննական փուլն ու պատրաստվում մեկնել զորամասեր հանրապետության հարավային ու հյուսային ուղություններով։ Զինվորները պատրաստված են, արդյունքները ցույց կտան, որ մեր զինվորը իրականում լավ պատրաստություն է անցնում, իսկ հետագայում իրենց ծառայությունը համոզված են, որ ավելի լավ կկազմակերպեն զինված ուժերի ստորաբաժանումները։ Զորամասի կրթական մարտական պատրաստության ծրագիրն ամփոփող է, անել առավելագույնը, որ զինվորը ամենաբարդ իրավիճակում կարողանա արագ կողմնորոշվել և ճիշտ գործել։ Մեր կրտսեր անտարների պատրաստման հիմքում հենց դրված է անհատական, անհատ մասնագետների պատրաստումը։ Ստեղ շեշտը դնում ենք մենք որակյալ կադրերի, մասնավորապես համարձակ կադրերի պատրաստմանը, կարևորում ենք հրամանների բացակայության պայմաններում ինքնուրույն որոշումներ կայացնելը և բարդ պայմաններում կողմնորոշվելու ունակությունը։ Այս տղաներն օրերանց կլինեն իրենց հիմնական տեղակայման վայրերում, ուսումնական զորամասը կհամալրվի նոր զինակոչիկներով։ Վեցամյա ժամկետում էլ նրանք կդառնան ավակներին արժանի փոխարինողներ, մարտական հերթապահություն իրականացնող խմբեր ղեկավարելիս, հրետանային, տանկային, հակատանկային միավորները գործի դնելիս և կիրառելիս։ Դավիթ Դավթյան, Արշակ Խաչատուրյան, Զինուժ։ Վանակը մարտունակ է, տարաբնույթ խնդիրների կատարումն օպերատիվ և ներդաշնակ, երբ յուրաքանչյուր ստորաբաժանում և անհատ զինծառայող քաջատեղյակ է իր անելիքներին։ Զինվորական ծառայությունը ամենօրյա և ամենժամյա պատրաստություն է ենթադրում, բաց թողումները շտկելով, նորը սովորելով և ինքնակատարելագործվելով։ Այս կարևոր սկզբունքն է ընկած ուսումնառության ողջ գործընթացի հիմքում, որի վերջնարդյունքն իհարկե պատրաստված ու փորձառու զինվորն է։ Այս փորձն ու մասնագիտական անհրաժեշտ հմտություններն արդեն ունեն նաև հակաօդային պաշտպանության ուսումնական զորամասերից մեկում ծառայող զինվորները, որոնք նույնպես ավարտական քննությունները հանձնել են լավ և գերազանց գնահատականներով։ Պարոն Պողնդապետ, ուսումնական մարտկոցները
Հակաօդային պաշտպանության ուսումնական զորամասում քննաշրջանն ակտիվ փուլում է։ Բանակի դարպասների ապագա պաշտպանները մասնագիտական գիտելիքներն են ստուգում։ Հանձնել են քննություն մասնագիտական եւ տեխնիկական առարկաներից, ինչպես նաեւ համազորային կանոնադրություն, ֆիզիկական պատրաստություն։ Բոլոր քննությունները ստացել են լավ արդյունքներ, դեռնեմ հանձնելու շարային պատրաստությունից քննություն։ Ֆիզ պատրաստությունից ու շարային քայլից մինչև հակաօդային պաշտպանության միջոցների ուսումնասիրում ու զենքերի կիրառում զինվորների պատրաստվածության մակարդակը բարձր է, վստահեցնում են տղաների հետ ամենօրյա աշխատանք իրականացնող մասնագետները։ Կարող ենք ասել, որ 2021 թվականի երկրորդ ուսումնական փուլի ընթացքում մեր զինծառայողները ավելի լավ են կատարելագործվել, ավելի լավ են պատրաստված եւ վստահ կարող ենք ասել, որ տարածաշրջանում ունենք զինված ուժերի հակաօդային պաշտպանության մարտունակ հոբ ստորաբաժանումներ, որոնք որ իրենց առաջադրված խնդիրները կարող են ճիշտ եւ ժամանակին որակով կատարել։ Շարային նորմատիվները հանձնելուց հետո քննության տեսական փուլն է։ Բուն մասնագիտական առարկաներին տեսականորեն տիրապետելը նույնպես չափազանց կարևոր է։ Այս փաստը լավ է գիտակցում յուրաքանչյուր հակաօդային պաշտպան ու ուժերի գերլարումով է ամբողջացնում իր գիտելիքներն ու հանձնում թղթին։ Ալբերտն այդ զինվորներից մեկն է, որ մեծ պատասխանատվությամբ է վերաբերվում իր մասնագիտությանը, հասցրել է ամենակարևոր նրբություններն ուսումնասիրել և արդեն պատրաստ է ստանձնելու հակաօդային պաշտպանի իր պարտականությունները։ Մեզ ուսուցանվել է իգլատեսակի զենքը, մեր ուժերի և մեր դասընթացների շնորհիվ տիրապետել ենք զենքին և այս քննությունների ընթացքում կարողանում ենք ցույց տալ բավարար արդյունքներ։ Կուրսանտ Կուտոյանն էլ անցնող ամիսների ընթացքում ուսումնական զորամասում լավագույն արդյունքներ ցուցաբերած զինվորներից է։ Մասնագիտական ամենակարևոր ու անբաժան զենքը իգլան զինվորը վարժասարքի վրա է գործի դնում։ Ասում է, մասնագիտության մեջ սկզբնապես որոշակի դժվարություններ ունեցել է, բայց մեծ ջանքերի արդյունքում կատարելագործել է հմտություններն ու այժմ գրեթե լիովին տիրապետում է զենքի կիրառման կանոններին։ Մենք կատարում ենք վարժություններ վարժասարքի վրա, որոնք մեզ թույլ են տալի փորձ ձեռք բերել հետագա ծառայության համար, և մենք կարողանանք կատարել հստակ մեր առաջ դրված խնդիրը։ Նրա խոսքով Արցախյան վերջին պատերազմը ցույց տվեց, թե որքան առանցքային դերակատարում ունեն հակաօդային պաշտպանները ժամանակակից մարտում։ Հենց այդ պատճառով Սերգեյը վստահեցնում է, մեկ շաբաթից համալրելով սահմանային զորամասի զինվորների շարքերը, անշեղորեն կիրականացնի հակաօդային պաշտպանի մարտական իր խնդիրն ու պատվով կկատարի Հայրենիքի պաշտպանի առաքելությունը։ Պատրաստմից հետո մենք դասեր քաղացինք, հասկացանք, որ հոբ ուրեմն զորատեսակները շատ կարևոր են մեր համար եւ լավ մասնագետները։ Ես երրորդ կարգի հոբ մասնագետ եմ եւ կարող եմ փորձը փոխանցել հետագա սովորողներին, նույնիսկ եթե նրանք ուրեմն ուսումնական զորամասում չեն սովորել։ Առաջ, մարտի։ Եվ իհարկե ուսումնական փուլի ավարտին ամենակարևոր ու եզրափակիչ քննությունը մարտական հրաձգությունն է։ Զինվորները վարժադաշտում են, զբաղեցրել են կրակային դիրքերը։ Մարտի հրամանը հնչելուն պես պայմանական հակառակորդի ուղղությամբ կրակի արձակվում։ Թշնամին ոչնչացված է, մարտական խնդիրը կատարված։ Հակաօդային պաշտպանները գերազանց արդյունքներ են ցուցաբերում նաև այս առաջադրանքը կատարելիս։ Այս բան իրականացվում է անձնակազմի գործնական հրաձգությունը, ավարտական քննությունների վերջին փուլն է, որ իրականացվել է անձնակազմի կողմից մարտական հրաձգությամբ։ Բոլոր թիրախները խոցված են, անձնակազմի գիտելիքներին տիրապետում են գերազանց մակարդակով։ Պարոն կապիտան Գուստավ Մատինյանը պատրաստ է մարտի։ Բայց այլ դեռ վերջի չէ, տղաների համար դրևս ամենավճռորոշ փուլը մասնագիտական զենքի ճիշտ գործարկումն է։ Զինվորների արեստավարժությունն ու փորձառությունը վերադաս հրամանատարությունն է ստուգում, ուղղորդում ու կրակի հրաման տալիս։ Նշանակել համար 2 կրակում 6 կիլոմետր հեռավորության վրա թիրախն է, օդային նշանակետերը ոչնչացնելու համար նախատեսված ավտոմատ զենիթային թնդանոթի ղեկին ժամկետային զինծառայող սևակն է, հրամանը ստանալուն պես զինվորը նշան է բռնում ու միլիմետրերի ճշգրտությամբ անշեղորեն խոսում է թիրախները։ Կրակում էինք 57 մմ-անոց ազաթեից, նախատեսված օդային նշանակետերը խոցելու համար, ունեինք նշանակված 3 նշանակետ, ես քննությունս հանձնել եմ գերազանց, 3 նշանակետից խոցել եմ 3-ը։ Սևակի վստահեցմամբ ինքն արդեն լիարժեք տիրապետում է հակաօդային պաշտպանության մասնագիտությանն ու պատրաստակամ է իր գիտելիքները զորքերում ուսուցանել թե զինվորներին, թե պայմանագրային զինծառայողներին։ Քննություններից հետո մեկնելու եմ զորամաս,
որտեղ փորձեմ իմ ամբողջ ներուժը ներդնել, որպեսզի կատարեմ իմ արժեք դրված խնդիրն, ինչպես մարտական, այնպես էլ ուսումնական։ Փորձենք ամբողջովին նվիրվել մեր գործին։ Այստեղ էլ հակաօդային պաշտպանները զենիթային կայանից են կրակվարում պայմանական հակառակորդի ուղղությամբ։ Տվյալ զորավարությունում մենք խոցեցինք մինչև 1200 և 1700 մետր վերգետնյա նշանակետեր, խոցումը իրականացվեց նորմալ, կատարվեց նորմալ մարտական առաջադրանք։ Վերջ մարտական հրաձգության փուլը նույնպես ավարտված է։ Արդյունքները գոհացուցիչ են, զինվորների մասնագիտական կարողություններն էլ գերազանց։ Հրամանատարական կազմն է վստահեցնում այս ուսումնական փուլի ավարտին ևս դեպի զորքեր, հարստավարժ ու բանի մած հակաօդային պաշտպաններ են ճանապարհում։ Լաուրա Մամյան, Մնացական Եփրիկյան, Զինուժ։ Յուրաքանչյուր զորատեսակ բանակում առանձնանում է իր խնդիրների կարևորությամբ, սակայն կա զինվորական մեկ մասնակցություն, որը համակարգում և ղեկավարում է բոլոր ստորաբաժանումների միջև օպերատիվ գործակցությունն ու ներդաշնակում է և ուսումնամարտական խնդիրների կատարման ընթացքը։ Խոսքն իհարկե կապի մասին է, և ինչպես ասում են, չկա կապ, չկա նաև ղեկավարում։ Թե խաղաղ, թե պատերազմական իրավիճակներում կայուն, անընդհատ և օպերատիվ կապի ապահովումը բանակի օրակարգային խնդիրներից է, որի ուղղությամբ անընդհատ աշխատանքներ են տարվում, հաշվի առնելով ոլորտի զարգացման առաջանցիկ տեմպերը։ Հրահատարաշտաբային մեքենան ունի հնարավորություն նաև տեսադիտարկման։ Ինչ հնարավորություններ և մարտավարատեխնիկական բնութագիր ունեն հրամանատարաշտաբային այս մեքենան և նոր տեխնոլոգիաներով կահավորված ռադիոկայանները, կապավոր ժամկետայինները ուսումնառության մի քանի ամիսների ընթացքում հասցրել են մանրամասն ուսումնասիրել, սերտել և կայանալ որպես փորձառու մասնագետներ։ Ներկայացնում ենք հրամանատարաշտաբային մեքենայի կազմը, կառուցվածքը, հնարավորությունները, գործնական պարապմունքների ընթացքում իրենք բացազատման կարգը և շահագործման առանձնահատկություններն են ուսումնասիրում, որ հետագայում ծառայության կազմակերպման ժամանակ կարողանա և գործնականում գերազանց կիրառեն և օգտագործեն մեր արդյական ռադիոկայանները։ Մասնագիտական դասերի և պարապմունքների ընթացքում տղաները սովորում են օգտվել կապի միջոցներից, տեղեկանում դրանց նշանակության և առանձնահատկությունների մասին։ Ուսումնառության մի քանի ամիսների ընթացքում Կարենն իր գիտելիքներով արդեն իսկ հասցրել է աչքի ընկնել, ավարտական քննությունները հանձնել գերազանց գնահատականներով։ Կապի դերը շատ կարևոր է բանակում, ինչի որտեղ մենք կապը հիմնականում համատում ենք մարդու օրգանիզմի նյարդային համակարգի հետ, որովհետև ցանկացած ղեկավարում իրականացվում է կապի միջոցով ու կապի հուսալիությունից ու որակից է կախված, թե ինչքանով լավ կկրվի թե հրետանին, թե տանկային կառավարումը ինչպես կիրականացվի։ Կապավորների տեսական և գործնական դասերի ավարտական ակորդը ուսումնական զորամասում կհնչի մի քանի օրից։ Ավարտական քննությունները հաջողությամբ հանձնած և զորատեսակի մասնագետի որակավորում ստացած կուրսանտները շուտով կմեկնեն զորքեր և կհամալրեն համապատասխան ստորաբաժանումները որպես կրտսեր հրամանատարներ, կապավորի մասնագիտության առանձնահատկությունները սերտած և պատրաստ կատարելու առաջադրված յուրաքանչյուր խնդիր։ Երբ որ արդեն հասկանում ես, որ լիարժեք տիրապետում ես քո մասնագիտության ու կարաս օգուտ տաս բանակիդ, բնականաբար լավ դրամադրվածությամբ ես գնում ուսումնականից։ Համ սկսում ես սիրել քո մասնագիտությունը, որովհետև հասկանում ես իր լրջությունը, համ էլ պարտավորված քեզ զգում, որ այդ ամեն ինչը քո ուսերին է։ Տղաները հանձնել են քննություններ կրակային, ֆիզիկական, շարային պատրաստությունից և մասնագիտական առարկաներից։ Ստուգվել է, թե կուրսանտները որքանով են տիրապետում կապի տարբեր միջոցներին։ Արդյունքը գոհացնող է, վստահեցնում է Վաշտի հրամանատարը։ Անձնակազմը հետաքրքրությամբ էր մոտիկանում այս ընթացքին պարապմունքներին, թե գործնական, թե տեսական պարապմունքներին, և տրամադրվածությունը և հետագա ծառայությունը ինձ թվում է իրենց մոտ շատ լավ կանցնի։ Ամփոփիչ քննությունները հիմնականում ավարտվել է, Վաշտը ընդհանուր առմամբ ստացել է լավ և գերազանց գնահատականներ։ Թե մասնագիտական, թե ֆիզիկական ու շարային պատրաստությունից բոլորի գործողությունները վարժ են ու հստակ, ինչի մասին ոչ միայն գնահատականներն են փաստում, այլև հենց իրենք, կապավոր ժամկետայիններն են ոգևորությամբ նշում, քաջ գիտակցելով, կապը զորքերի կառավարման հիմնական միջոցն է, և պետք է ջանք ու եռանդ չխնայել զորքերում արագ, հուսալի կապ ապահովելու ուղղությամբ իրենց ներդրումն ունենալու համար։ Ձերքին բերել բավական գիտելիքներ կապի տեխնիկական միջոցները վերաբերյալ, տրամադրությունս բացի մարտական վիճակում է, ես ինքս ջանք առանց չեմ խնայել, որ լավ սովորեմ ու ինքիտելիքներով օգուտ տամ զինված ուժերին։
Ուսումնական զորամասում ուսումնառության ժամկետը 6 ամիս է, որը 44-օրյա պատերազմով պայմանավորված փոքրինչ երկարաձգվել է։ Այս ընթացքում պարտադիր ժամկետային զինծառայողները հասցրել են ոչ միայն կրկնել ու կատարելագործել իմացածը, այլ նաև որոշակիորեն փոխել վերաբերմունքը ծառայության ու իրենց զորատեսակի նկատմամբ։ Ավելի լրացավ մի քիչ դրամատրվածությունը կապի ընդհանրապես ռադիոկայանների ուսումնասիրելու իրենց հնարավորությունները բացահայտելու հանդեպ։ Ինձ թվում է բոլորը սկսեցին նորից վերանայել իրենց սովորածը ու ընդհանրապես առաջ մտածում էին, որ ինչ-որ հարված հասցնող զորատեսակ ավելի կարևոր է, բայց ընթացքում տեսնելով, թե ինչքան ձևով կարանք մենք կապը ավելի հզոր դարձնենք, օրինակ նոր ռադիոկայաններով, որ ավելի շատ հնարավորություններ մեզ տալիս, ինչքան բան կարան դրանք թույլ տան մեզ անելու, ավելի լավ սկսեցի դրամատրվել կապի հանդեպ։ Ահա այս գիտակցումով են խոսում կապավորները բանակում կապի կարևորության մասին, իրենց համեստ փորձով նաև վստահեցնելով։ Զինված ուժերի կապի համակարգը հուսալի է և կարող է ապահովել զորքերի անընդհատ ղեկավարումը ցանկացած իրավիճակում, ինչպես ամենօրյա գործունեության ժամանակ, այնպես էլ մարտական գործողությունների դեպքում։ Հովանես Պարաչյան, Արշակ Խաչատուրյան, Զինուժ։ Թողարկման այս հատվածում առաջարկում ենք ծանոթանալ անցնող շաբաթվա բանակային անցուդարձի մի շարք դրվագների համարոտ և մեկ տեսաշարով։ Պաշտպանության նախարարի պաշտոնակատարին այս շաբաթ հյուրընկալվել է բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նրա պաշտոնակիցը։ Վաղաշակ Հարությունյանն ու Հայկ Չոբանյանը քննարկել են ռազմարդյունաբերության ոլորտին առնչվող հարցերը, ուղենշել համատեղ ջանքերով ոլորտի արդյունավետ կատարելագործման քայլերը, վերստին կարևորելով ռազմարդյունաբերության ոլորտում հայրենական արտադրությունը խթանելու ուղղությամբ ավակնոտ և հեռանկարային ծրագրերի մշակումը։ Վաղաշակ Հարությունյանն այցելել է Հայաստանում անօթաչու թռչող սարքերի և ռադիոէլեկտրոնային միջոցների արտադրությամբ զբաղվող մի շարք ռազմարդյունաբերական ընկերություններ, նա շրջել է արտադրական սրահներում, ծանոթացել ընկերություններում իրականացվող նախագծերին և ապագա ծրագրերին։ Ներկայացվել են ժամանակակից ԱԹՍ-ների օրինակները։ Վաղաշակ Հարությունյանը կարևորել է պետություն մասնավոր փոխշահավետ գործակցության խորացումը, նշելով, որ վերջին շրջանում ռազմարդյունաբերական գործունեության աշխուժացում է նկատվում։ 2021 թվականի ամառային զորակոչի մեկնարկի կապակցությամբ զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ-լեյտենանտ Արտակ Դավթյանն այցելել է կենտրոնական հավաքակայան, ծանոթացել զորակոչի ընթացքին, դիտարկել գործընթացի կազմակերպման պայմանները, զորակոչիկների բուժհետազոտության և զորամասի վիճակահանության կարգը։ Գեներալ-լեյտենանտ Դավթյանը զրուցել է զինակոչիկների հետ, նրանց մաղթել խաղաղ ծառայություն և հորդորել ծառայել ամենայն պատասխանատվությամբ։ Արցախի Թալիշի դիրքերից մեկի մատուրի խաչքարը վերագտավ իր տեղը Գյումրիում։ 44-օրյա պատերազմում Թալիշի դիրքերի պաշտպանության համար զոհված Հենրիկ Ասատրյանի հայրը Աշոտ Ասատրյանը խաչքարը գտել է պայթեցված մատուրի մոտակայքում, երբ որոնել է իր զավակին։ Վազում աղոթքների լուրվը կան կանգնեցվել է ի հիշատակ Թալիշի դիրքերում զոհված հայրենյաց պաշտպանների։ Այս շաբաթ բանակի կենտրոնական մարզական ակումբում տեղի է ունեցել ձեռքի գնդակի հուշամրցաշար, որին մասնակցում էին ակումբի զինծառայողները և հավաքական թիմեր տարբեր մարզերից։ Խորհրդանշական սպորտային միջոցառումը նվիրված էր արցախյան 44-օրյա պատերազմում հերոսացած հայորդիների հիշատակին։ Եվ հունիսի 17-ին մեկնարկել է արցախյան վերջին պատերազմում նահատակված հերոս Հայաստանի ջրագնդակի հավաքականի ավակ Հենրիկ Հակոբյանի անվան ջրագնդակի հուշամրցաշարը։ Հենրիկը 5-րդ պաշտպանական շրջանում էր ծառայում, ընդամենը 1.5 ամսվա ծառայող էր, երբ սկսվեց պատերազմը։ 18-ամյա զինվորը զոհվել է պատերազմի առաջին օրը սեպտեմբերի 27-ին։ Չնայած պատանի տարիքին Հենրիկը հասցրել էր մեծ հաջողություններ գրանցել ջրագնդակ մարզաձևում, նպատակուն էր ծառայությունից հետո սպորտաձևը զարգացնել Հայաստանում։ Հավերժ զինվորի ծննդյան օրը սկսված հուշամրցաշարը այսուհետև ամենամյա բնույթ է կրելու և իրագործելու է նրա երազանքը։ Արցախյան վերջին պատերազմի ժամանակ բժշկական առաջնակից մեկնեց ու ռազմաբժիշկների շարքերը համալրեց 29-ամյա երիտասարդ Գոռ Ապրեսյանը, որը կռվից ընդամենը օրեր առաջ էր զորացրվել, բայց իր ծառայակից ընկերներին ու մեր բոլոր տղաներին օգնելու համար սեպտեմբերի 31-ին արդեն իր հարազատ ծառայավայրում էր։
Գոռը եղել է հրետանային զորամասերից մեկի բուժծառայության պետը եւ առաջնագծից կրակի գոտուց բազմաթիվ զինծառայողների է դուրս բերել, փրկելով նրանց կյանքերը։ Ապագա սրտաբան Գոռ Ապրեսյանն է։ 29-ամյա երիտասարդը բժշկի ճանապարհը սկսել է բժշկական համալսարանի ռազմաբժշկական ֆակուլտետում, ապա մեկնել ծառայության ջրական։ 2020-ին զորացրվելուց 1 ամիս հետո պատերազմի լուրն առնելուն պես դարձյալ վերադարձել է ծառայության հարազատ վայր։ Մենք պետք է յետ գնանք մեր տեղերը, որովհետև ստեղ անելիք մենք չունենք։ Մեր գործը հիմա այնտեղ է։ Նոր ենք եկել ու մենք մեր տեղամասը անգիր գիտենք ճանապարհներով, տեղանքով, թե ուզին ծառայողներին էլ բոլորին ճանաչում ենք։ Ու արդեն սեպտեմբերի 31-ին մեզ կանչեցին նախարարություն, փաստ թղթերը մեզ տվեցին, որ մենք նորից վերադառնում ենք մեր նշանակման վայրերը։ Հոկտեմբերի 5-ին ջրականի ճեղքումից հետո հրետանային զորամասը, որտեղ գտնվում էր Գոռը, հետ քաշվեց դեպի Հադրուտ, որտեղ դիվերսիոն զորախմբի ներխուժումից հետո տղաները նահանջեցին դեպի գյուղեր։ Գոռն ու իր գործընկերները պատերազմի հենց սկզբից վիրավորների էին տարհանում թեժ կետերից։ Իմ գործառույթը հիմնական բուժծառայության պետի, որը որ պաշտոնի, որ ես զբաղեցնում եմ, ինքը կազմակերպչական է, բայց ճիշտ ասած տեղը նստելու չի էլի, ես ինձ ասեցին ինձ առաջին օրը հրամանատար ասեց, որ գնամ իր մոտ հրամանատարական կետ, բայց չգնացի, այդ մի հրամանը չեմ կատարել։ Հադրութի շրջանի գյուղերից հետո հրետանային զորամասը հետ է քաշվում արդեն անտառներ եւ այդպես մինչեւ նոյեմբերի 9-ը։ Ապագա բժիշկն ասում է, երկնքից թափվող արկերի տարափը ոչ մեկին չէր կանգնեցնում եւս մեկ զինվորի կյանք փրկելու ճանապարհին։ Չենք մտածում, որ հետակոծում է տարածքը, ճիշտ ասած այդ պահին մտքովը դեռ չէր գալիս, որ կրակում են էլի, դուրս էր գալի հաստմեր հոսպիտալ, հետո արդեն վերլուծում էր, որ ինչ կատրվեց, ու մտար ու դուրս է գալի ինչ եղավ։ Գոռը պատմում է, բազմաթիվ հերոսական դրվագների է ականատես եղել, քաջ ու հայրենասեր զինվորների հանդիպել, շատ դրվագներ երբեք չեն ջնջվի իր հիշողությունից։ Մի 700-800 մետր չի ասած արդեն թուրքերի տեղը դիրքավորված տեղը, փոսի մեջ երեմի 7-8 պապիկ ենք տեսել, հետո արդեն որ տարհանեցինք իրանք դուրս եկանք, ավենք բժշկից հետ հարցեցինք, ով եք էլի այս տարիքին մանավանդ, ասին մահապարտների ջոկատն ենք։ Այդ պապիկներն էլ չէին ուզում, իրանք համաձայն չեն, որ իրենք վիրավորեն ու կապ չունի, թե իրանց գլուխը փաթաթված էր, առնահոսում էին, ուզում էին ետ վերադառնալ, որտեղ կիսատ մնացած գործ կար անելու։ Պատերազմում ամենասարսափելին բնականաբար կորուստներն էին, թե մարդկային եւ թե տարածքային։ Գոռն անկեղծանում է, միջև այսօր առանց ուզմունքի չի կարողանում խոսել զոհված գործընկերների մասին։ Առաջինը եղել է կներեք Հաճոբանյան Հարութը, հոկտեմբեր 13-ին, մենք իրարից շատ հեռու էլ չենք, մի 20 կիլոմետր ենք երևի հեռու տեղակայումից։ Ու 11-ի գիշերն էլ ես իր մոտ էի զրուցել, հեն գնացել է տեսնել ոնց է, մոտիկ ճանապարհով անցնում էի, իրանք ուղղակի պետքա դուրս գային, էլի 12-ին ինքը հապաղեց, որովհետև դեռ մնացել էին երեխաները, առաջնագիծը դեռ կանգնացել այդ շրջանում, չէր կարող նահանջել, որովհետև ուշանալու էր օգնություն իրանց։ Ինքը որոշել էր 13-ի առավոտյան դուրս գար, բայց չէր հասցրել, որովհետև այդ հադրու ներխուժած դիվերսիոն խմբերը նաև հասել էին մինչև վարանդայի շրջան փոքր խմբերով, ու իրանց թիրախն էր դարձնա։ 44 օր դժողքում լինելուց եւ բազմաթիվ կորուստներից հետո ապագա սրտաբանը հստակ գիտակցում է, պետք է արժևորել յուրաքանչյուր պահը, հատկապես ընտանիքի հետ անցկացրած ամեն վարկյանը։ Այս ամենը ցույց տվեց, որ մեզ համար, մարդու համար ամենաթանկ բանը որ կա, դա ժամանակն է։ Դու պլաններ ես կազմում, դու հետագա ապագայի մասին ինչ որ երազանքներ ես ունենում, մեկ էլ մի օր էդի ընթանում է ու հանկարծակի անթոթում։ Դրա համար ավելովա դու օգտագործես քո ժամանակը ինչքան հնարավոր է շատ օպտիմալ կերպով, ինչքան շատ ընտանիքի հետ մնաս, այնքան ավելի լավ, որովհետև այդ կարոտը ոչ միտեղ ճիրանց չի փարատվել։ Իսկ Գոռի երազանքը ուժեղ զարգացող ամուր բանակով խաղաղություն պարտադրող Հայաստանն է։ Ավարտեմ ու նորից ծառայություն շարունակել եմ զինված ուժերում, բայց հոսպիտալային ուղակում։ Մասնագիտությունս կհմտացնեմ։ Զարուհերը շտունի մնացական Եփրիկյան, Զինուժ։ Զինված ուժերում բարեփոխումները շարունակական բնույթ են կրում բոլոր ստորաբաժանումներում եւ զորատեսակներում։ Այդ բարեփոխումներից անմասն չի մնացել նաեւ իրավական ոլորտը։ Թե ինչ փոփոխություններ են նախատեսվում իրականացնել զինված ուժերի իրավաբանական ոլորտում, այժմ կպարզենք Զինուժի հյուրասրահում։
Շնորհակալություն, այսօր խոսելու ենք զինված ուժերի գլխավոր շտաբի իրավաբանական ծառայության գործունեության մասին եւ տաղավարում ծառայության ղեկավար գնդապետ Կարեն Միրզյանը։ Բարև ձեզ, պարոն գնդապետ։ Մինչև հիմնական հարցերին անցնելը խնդրում եմ ներկայացրեք, թե ինչ գործառույթներ է իրականացնում իրավաբանական ծառայությունը գլխավոր շտաբի։ Շնորհակալություն։ Ըստ էության իրավաբանական ծառայությունը ստեղծվել է ոչ վաղանցյալում, ինքը մոտ 2.5 տարվա պատմություն ունի, մինչ այդ բաժանմունք է եղել, որի գործառույթները բավականին տարբեր են ներկայիս ծավալից եւ բնույթից։ Զինված ուժերի ստեղծման սկզբից, դեռ 90-ականների սկզբից, զինված ուժերում առկա են եղել տարբեր իրավաբանական հաստիքներ, որոնց համակարգումը աշխատանքի ընդհանուր իրականացվել է պաշտպանության նախարարության իրավաբանական վարչության կողմից, սակայն մոտ 10 տարի առաջ բարեփոխումների արդյունքում, երբ որ սկիզբը դրվեց գլխավոր շտաբը պաշտպանության նախարարության համակարգում որպես ենթակա պետական մարմին առանձնացվելու, մնալով բնա համակարգում, սակայն որպես առանձին պետական մարմին, ըստ էության մի փոքր խզվածություն առաջացավ իրավաբանական աշտանկների համակարգման շղթայական բուրգում, որը որ շտկվեց 2018 թվականից եւ ստեղծվեց բաժին, այնուհետեւ մոտ կես տարի անց բաժինը վերածվեց ծառայության առանձնացված գործառույթներով եւ զինված ուժերի ղեկավար կազմի կողմից խնդիր դրվեց, որպեսզի զինվորական իրավաբանների համար ստեղծվի եւ աշխատանքների իրականացման եւ դրանց կառավարման, հսկողության, ստուգման, ապահովման, աջակցության համար բուրգ, ինչպես գիտեք, զինվորական ծառայության մեջ ամեն ինչը սկսվում է ներքևից եւ բրգաձև ավարտվում է մեկ ստորաբաժանմամբ, դա իրավաբանական ծառայությունն է, որը որ համակարգում է ողջ զինված ուժերի իրավական աշխատանքները։ Եվ այդ բարեփոխումների համատեքստում, որը որ դեռ ավարտին չի հասցվել, ծառայության ստեղծմամբ զինված ուժերը առավել ինքնուրույն իրավական աշխատանքներ իրականացումը սկսվեց։ Ինքը որպես այդպիսին ծառայությունը կազմված է մի շարք ստորաբաժանումներից, ընդհանուր իրավական ապահովում, դատա իրավական ապահովում, նորմատիվ իրավական ապահովում, գլխավոր շտաբի կառուցվածքային ստորաբաժանումների գործառույթներով պայմանավորված աջակցման իրավական աշխատանքներ իրականացնող ստորաբաժանում, որոնցից յուրաքանչյուրը ըստ իր ոլորտի պատասխանատվություն է կրում անհրաժեշտ մակարդակի իրավական աշխատանքների ապահովման համար։ Պարոն Միրզյան, զրույցի սկզբում նշեցիք, որ բարեփոխումներ են իրականացվում նաև ծառայությունում, ես խնդրում եմ մի փոքր մանրամասնել, խոսքը ընդ որում ոչ միայն ձեր ծառայության ղեկավար կազմի մասին, այլ նաև ստորաբաժանումների, որոնց ինչպես հասկանում եմ, զորամասերում նույնպես ունենալու եք ձեր ներկայացուցիչները, ձեր մասնագետները եւ իրավական մասը, այսպես ասած, ավելի ամրապնդելու եք։ Ճիշտ է այդպես, զինված ուժերի ղեկավար կազմը որոշում է կայացրել մի այսպիսի տեսլական կամ զինված ուժերի իրավական աշխատանքների ապահովման, որը որ տասնամյակներ կայացած ընթացակարգերի անալոգիան է իրավական ոլորտում։ Ինչպես գիտեք, բոլոր զինծառայողները անվճար բժշկական ապահովման իրավունք ունեն եւ նույն ձեւ պարտադիր ժամկետային զինծառայողները, նրանց ընտանիքի անդամները, նույն մտահղացումը առկա է նաեւ իրավական ապահովման մասով, իհարկե խնդրի իրացումը որոշակի բարձություններ իրանից ներկայացնում, հաշվի առնելով ծավալների ահռելի ավելացման, հա, ներկայիս օրենսդրական դաշտի կարգավորմամբ զինվորական իրավաբանները զբաղվում են բացառապես զորամասի ընդհանուր կարգուկանոնին եւ զինծառայողների հավաքական առումով շահերի պաշտպանությամբ, ինչպես նաեւ եթե խնդրահարույց հարցեր են լինում, որ բողոքարկումներ են լինում կայացված որոշումների, նաեւ այդ ուսումնասիրությամբ եւ համապատասխան որոշումների վերաբերյալ առաջարկների ներկայացմամբ, սակայն ղեկավար կազմը պահանջ է դրել, որպեսզի ոչ ծառայական բնույթի հարցերի համար եւս զինծառայողները ունենան իրավական ապահովում, որովե մեկի անձնական, որովե մի զինծառայողի անձնական որովե մի հարց, ժառանգություն, գնում, կտակ, չգիտեմ,
պետական որևէ մարմնի հետ հարաբերվելիս իրավունքների ներկայացում ոչ ցանկալի է, թեկուզև սակայն քրեաիրավական գործընթացներում ներգրավվածություն, այդ ամենը ներկայումս օրենսդրությամբ կարգավորված չէ, սակայն խնդիրը դրված ուսումնասիրելու, մոնիտորինգ անցկացնելու օրենսդրության եւ զինծառայողի համար, այսպես ասած, ապահովելու բացարձակ ներկայացվածություն իրավաբանական, հա, որպեսզի զինծառայողը զուտ մտահոգվի իր ծառայական պարտականությունների կատարմամբ։ Մի փոքր կենցաղային օրինակ բերեմ, հա, որևէ մի զինծառայող, որևէ մի պետական մարմնում, որպեսզի կարողանա իր անձնական կամ ընտանեկան խնդիրները լուծի, ստիպված չլինի 800 հոգու դիմելու կամ վճարովի փաստաբանական ծառայության դիմելու, որպեսզի իր իրավունքները պաշտպան ներկայացվի։ Դա այդ ամենը պետք է արվի զորային օղակի իրավաբանների կողմից։ Ներկայիս օրենսդրությունը դա չի թույլատրում, դա եւս մեկը լինելու է այն բարեփոխումների, որը որ նախաձեռնվում է։ Հուսանք կարողանանք բազմակողմանի ուսումնասիրելուց հետո դաշտը անհրաժեշտ իրավական նախաձեռնությունները ապահովել եւ ունենալ անհրաժեշտ ներուժ, որպեսզի կարողանանք այդ մեծ խնդրի լուծումն ապահովել։ Ներկայիս իրավաբանների հաստիկների online-ը պետք է երևի թե կատարվի ավելի մեծ ծավալները, որպես այդ առելի խնդիրը կարողանանք ապահովել։ Պարոն Միրզյան, սա ենթադրում է, որ մեզ անհրաժեշտ են լինելու բարձրակարգ մասնագետներ, լավ իրավաբաններ, որոնք որ պետք է իրենց գործառույթներն իրականացնեն զորային օղակում։ Ես խնդրում եմ ներկայացրեք, արդյոք մենք ունենք այս պահին լավ մասնագետների կարիք, համալրման անհրաժեշտություն եւ ինչպիսին է ընթացակարգը։ Ինչպես նշեցի մեր հարցազրույցի նախորդ հատվածում, այդ աշխատանքները, որոնք որ ենթադրում են բավականին ծավալուն եւ ժամանակատար, հա, գործընթաց արդեն իսկ սկսված է։ Զինված ուժերում արդեն երրորդ տարին է իրավաբանները, որոնք որ արկա են, յուրաքանչյուր տարի առնվազն 2 անգամ մասնակցում են հրամանատարական հավաքների։ Մենք մեր առջև խնդիր ենք դրել, որ մեր գիտելիքները, անկախ որ իրականում ներկայումս զինված ուժերում բավականին պրոֆեսիոնալ իրավաբաններ են առկա, մեծապես, բայց կա այսպիսի մի միտք, չէ, եթե հսկողությունը թուլանում է, ապա կարող է ժամանակի ընթացքում բերել որակի անկման։ Դա բացառելու համար մենք մեզ մեջ հենց սկսած ինձանից յուրաքանչյուր տարի առնվազն 2 անգամ մասնակցում ենք հրամանատարական հավաքների եւ քննություններ ենք անցնում դրա արդյունքում գիտելիքի բարձրացման։ Բայց ինչպես նշեցի, բարեփոխումները ենթադրում են ծավալի ահռելի բազմապատկում, ես չէի ասի 2 անգամ, 3 անգամ ահռելի բազմապատկումը, դա եթե բոլոր զինծառայողների բոլոր իրավական հարցերը մենք պետք է ապահովենք, ինչ իհարկե ենթադրում է հաստիկների ավելացում, որը եւս սկսված է բավականին երկար ժամանակ, ներքին փոխատեղումներով հնարավոր է եղել առավել կարևոր հաստիկները համալրել, սակայն նոր հաստիկների ստեղծման պայմանավորված անհրաժեշտություն է առաջացել նաև նոր տեխնացուների ուսումնասիրում եւ արժայներին զինված ուժերի շարքեր սպայական հաստիկների ներգրավման։ Ինչի այդ կապված նախատեսվում է մոտերես, ենթադրում եմ նաև ձեր օգնությամբ հայտարարությունների տրամադրում եւ մրցույթների հայտարարում, որպեսզի ողջ Հայաստանապետության տարածքում տարբեր զորամասերում, այդ թվում նաեւ գլխավոր շտաբում նոր հաստիկների ստեղծման պայմանված տեխնացուների ներգրավման համար մրցույթների հայտարարում։ Տրվելու է նաեւ ոչ սպառիչ ցանկ իրավական ակտերի, որոնք որ ուսումնասիրության արդյունքում վերջիններս կներկայանան իրավական առաջադրանքների կատարմամբ եւ կանցկացվի ինչպես գրավոր, այնպես էլ գրավոր թեստավորում, այնպես էլ բանավոր հարցազրույց, որի արդյունքում որոշումներ կկայացվեն։ Կրկնեմ, հաստիկները նախատեսված են ինչպես գլխավոր շտաբում, այնպես էլ զինված ուժերի ստորաբաժանումների զորամասերի տեղակայման բոլոր վայրերում։ Հուսանք դիմելությունը բարձր կլինի, որպեսզի կարողանանք որակ ապահովել։ Կարծում եմ, այստեղ նաև պետք է մի փոքր այսպիսի մի հայրենասիրական զգացում ունենալ, հա, պատրաստ լինել զինվորական ծառայության դժվարությունները հաղթահարել, որպեսզի կարողանաս գրել զինվորական ծառայողի, առավելևս սպայի բարձր պատվին արժանի տիտղոսը, հա, սպա լինելու, եւ մի փոքր ներքին զգացում կառաջանա տվյալ անձանց մոտ, որ կարողանում են ոչ միայն խոսքով օգնել, այսպես ասած, այլ գործով նպաստել զինված ուժերի ամրապնդմանը
Իմ տեսլականն էսպիսին է, որ եթե մենք ուժեղացնենք իրավունքը զինված ուժերում, պետենտական հարաբերություններում, միանշանակ կարգապահության ամրապնդմամբ կամրապնդվեն նաև զինված ուժերը և մեր առջև դրված մարտական խնդրի իրավական ապահովմամբ կատարումը կնպաստի, որպեսզի մեր երկիրը հզորանա։ Շնորհակալություն, պարոն գնդապետ, հույս ունենք մեր երկրի իրավաբանները անպայման կդիմեն և կանցնեն մրցույթներում։ Հուսամ կանցնեն, ծառայում ենք Հայաստանապետությանը։ Եթերում զինուժն էր շաբաթվա առանցքային իրադարձություններով, հետևեք մեզ նաև վիրտուալ դիրույթում բանակային նորություններին ծանոթանալով առցանց։ Հաջորդ հանդիպումը զինվորական կարգապահությամբ ուղիղ մեկ շաբաթ անց է, նույն տեղում, նույն ժամին։ Մնացեք խաղաղությամբ։